Բարև ձեզ, եթերում լուրերի ցերեկային թողարկումն է, ես Մերի Ներսիսյանն եմ։ Երևանում մեկնարկել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի եւ անվտանգության խորհուրդների քարտուղարների կոմիտեի համատեխնիստը։ Բացման խոսքում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ներկայացրել է հյուրերին, նշել, որ օրակարգը բավական հագեցած է, ընդգրկված են ինչպես քաղաքական, այնպես էլ անվտանգությանը վերաբերող հարցեր։ Միրզոյանը հույս է հայտնել, որ կհաջողվի կառուցողական մտնոլորտում մտքեր փոխանակել գնահատել ընթացիկ իրավիճակը միջազգային և տարածաշրջանային անվտանգության համատեքստում վերհանել ՀԱՊԿ երկրների համար հնարավոր մարտահրավերները։ Ելույթ է ունեցել նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, նշել, որ Հայաստանին օգնելու ՀԱՊԿ անվտանգության խորհրդի որոշումը ընդհանուր առմամբ համաձայնեցվել է և հաշվի են առնվել ավելի վաղ Հայաստան ժամանած մոնիտորինգային խմբի առաջարկություններն ու եզրակացությունները։ Այսօր ավելի ուշ վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախագահությամբ տեղի կունենա ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նիստը։ Արդեն Հայաստան են ժամանում ՀԱՊԿ անդամ երկրների ղեկավարները, նրանց օդանավակայանում դիմավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Սպասվում է, որ կքննարկվեն ռազմաքաղաքական իրադրությունը, կազմակերպության ճգնաժամային արձագանքման համակարգի կատարելագործումը և Հայաստանին աջակցության համատեղ միջոցառումները։ Օրերս Թունիսում կայացած ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 18-րդ գագաթնաժողովին ընդունվել է հայանպաստ բանաձև, որում ֆրանկոֆոն երկրները մտահոգություն են հայտնել մեր երկրի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության դեմ Ադրբեջանի ագրեսիայի և միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների առնչությամբ։ Թունիսի Ջեբրա քաղաքն է, որը նոեմբերի 19-ից 20-ը հյուրընկալել էր ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության 18-րդ գագաթնաժողովը։ Ավելի քան 30 երկրի ղեկավարներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, հագեցած օրակարգ, թվային տեխնոլոգիան որպես զարգացման վեկտոր խորագրից մինչև աշխարհաքաղաքական թեմաներ։ Գագաթնաժողովի ընթացքում Հայաստանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության նախագահությունը փոխանցել է Թունիսին։ Երևանում անցկացված ֆրանկոֆոնիայի վերջին գագաթնաժողովից 4 տարի անցել, որը Հայաստանն իրականացրել է պատվով անվերապահ կյանքի կոչելով ստանձնած բոլոր պարտավորությունները, նկատել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը նշել է, որ առերեսվելով ատելության խոսքի և անհանդուրժողականության ակտիվացմանը համոզվում ենք Երևանի գագաթնաժողովի ապրել միասին կարգախոսի արդիականության մեջ։ Վերջին շրջանում ցավոք պետք է արձանագրենք, որ խախտվել են ՄԱԿ-ի կանոնադրության հիմնարար սկզբունքները, մասնավորապես որևէ պետության տարածքային ամբողջականության դեմ ուշ չկիրառելու սկզբունքը։ Ադրբեջանի գործադրած ագրեսիան, որի զոհը դարձավ Հայաստանը, սեպտեմբերի 13-ին և 14-ին այս իրողության վառ դրսևորումն է։ Ադրբեջանի ոչնչով չարդարացված և չհրահրված ագրեսիան հանգեցրել է Հայաստանի տարածքների մի մասի օկուպացիային։ Հաստատված զինադադարը դեռևս վերջ չի դրել Հայաստանի այլ տարածքների նկատմամբ այս երկրի նկարտումներին, առերեսվելով նոր սպառնալիքներին, մենք ակնկալում ենք, որ միջազգային հանրությունն արդար գնահատական կտա այսօր մեր երկրում տիրող իրավիճակին, պահանջելով ադրբեջանական ուժերի վերադարձը նախկին դիրքեր։ Նիկոլ Փաշինյանը նաև շեշտել է, որ Հայաստանն իր հերթին հանձնարու է նպաստել Ադրբեջանի հետ խաղաղության հասնելու պայմանագրի գործընթացին, ինչպես նաև ապահովել Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Երևանի բարձրացրած մտահոգությունները արտացոլում գտան նոեմբերի 20-ին գագաթնաժողովի արդյունքում ընդունված ֆրանկոֆոն տիրույթում ճգնաժամային իրավիճակների, դրանց հաղթահարման և խաղաղության ամրապնդման վերաբերյալ բանաձևում, որով անդամ երկրներն իրենց աջակցությունն ու համերաշխությունն էին հայտնում Հայաստանին։ Բանաձևում արձանագրված է ֆրանկոֆոն երկրների մտահոգությունը մեր երկրի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ Ադրբեջանի ագրեսիայի և միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների առնչությամբ։ Կոչ է արվում կողմերին աշխատել խաղաղ և տևական կարգավորման ուղղությամբ։ Փաստաթուղթն ընդգծում է նոր էսկալացիայից խուսափելու կարևորությունը, հորդորում լիովին իրականացնել 2020 թվականի նոեմբերի 9-ի երրակողմ հայտարարությունը, ողջունում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ ու արդարացի կարգավորման ուղղությամբ գործադրվող ջանքերը։ Բանաձևում անդրադարձ կա նաև հումանիտար խնդիրներին։ Մենք մեր մտահոգությունն ենք հայտնում չլուծված հումանիտար խնդիրների առնչությամբ, մասնավորապես ռազմագերիների և այլ պահվող անձանց, ինչպես նաև անհետ կորած անձանց ճակատագրի վերաբերյալ։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը նաև մտահոգություն է հայտնում տարածաշրջանում մշակութային ժառանգության ոչնչացման կապակցությամբ և իր աջակցությունն է հայտնում Լեռնային Ղարաբաղում և հարակից շրջաններում ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության իրականացմանը։
Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը շնորհակալություն է հայտնել ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությանը բանաձևում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի շուրջ զարգացումներին համապարփակ անդրադարձի համար։ Կարևոր է, որ ֆրանկոֆոնիայի անդամ երկրներն ու կառավարությունները համերաշխություն են հայտնել Հայաստանին, իրենցը դարձնելով այն հիմնական խնդիրները, որոնք պայմանավորում են կողմերի միջև հակամարտության խաղաղ կարգավորումը։ Սակայն ցանկանում եմ անդրադառնալ նաև Ալբանիայի պատվիրակության դիմումին, վերաբացելու Հայաստանին վերաբերող բարբերությունների քննարկումը, ինչին Հայաստանի պատվիրակությունը համաձայն չէ։ Մենք համարում ենք ոչ արդյունավետ նոր քննարկումների վերսկսումը, որոնք կարող են հանգեցնել միայն փակուղու։ Բանաձևի մշակման գործընթացը, սակայն, հարթ չի անցել։ Նախարարական համաժողովում որոշ երկրներ փորձել են խափանել բանաձևի հայանպաստ ձևակերպումներով տեքստի ընդունումը։ Որոշ երկրներ նախարարական համաժողովի ժամանակ փորձ կատարեցին արդեն իսկ պատրաստ այդ բանաձևը փոփոխություններ մտցնել, մասնավորապես Ալբանիան, Ռումինիայի եւ Մոլդովայի աջակցությամբ արտահայտվեց այդ այն ձևակերպումները, որոնք բնականաբար մեզ համար նպաստավոր էին հանել, բայց պետք է նշեմ, որ հայկական պատվիրակությունը արտգործնախարար Արարատ Միրզոյանի գլխավորությամբ կարողացավ կանխարգելել այս նախաձեռնությունը, հա, Ադրբեջանից ազդված, եւ բանաձևը ընդունվեց այն տեսքով, ինչպես որ դա նախապատրաստվել էր եւ ներկայացվել էր նախարարական համաժողով, այնուհետեւ արդեն հաջորդ արդեն կիրակի օրը գագաթնաժողովի կողմից վերջնական հաստատվեց։ Թեմայի քննարկումը, սակայն, շարունակվել է գագաթնաժողովից հետո, հասնելով անգամ Բաքու։ Իլհամ Ալիևը ԵՆ-ի Ադրբեջան կուսակցության 30-ամյակին նվիրված միջոցառմանը հայտարարել է, թե իբր ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում հաջողվել է կանխել իր ձևակերպմամբ հակա-ադրբեջանական սադրանքը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության գագաթնաժողովի շրջանակում, որին մենք չենք անդամակցում, տեղի ունեցել հակա-ադրբեջանական հերթական սադրանքը։ Դրա հեղինակը Ֆրանսիա է, որն այժմ հովանավորում է Հայաստանին, սակայն ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունում մեր ընկերների ջանքերով հակա-ադրբեջանական բոլոր թեզերը հանվել են բանաձևից։ Սա ապացուցում է, որ մեր անունը միջազգային կազմակերպություններում հաշվի են առնում։ Ալիևի այս կեղծ պնդմանը, սակայն, հակասում է անգամ Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հայտարարությունը։ Դիվանագիտական գերատեսչությունը դատապարտել է բանաձևի ընդունումն ու մտահոգություն հայտնել փաստաթղթի վերջնական տարբերակում առկա ձևակերպումների կապակցությամբ, որոնք կարող են օգտագործվել Ադրբեջանի դեմ։ Ֆրանսիան օգտագործում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը որպես քաղաքական գործիք այլ պետությունների վրա ճնշում գործադրելու համար։ Այս պայմաններում ընդունվելիք փաստաթղթերը մենք համարում ենք կողմնակալ եւ անլուրջ, ասված է Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության մեջ։ Ադրբեջանի մտահոգությունները զարմանալի չեն։ Միջազգային ամենակարևոր հարթակներից մեկում դատապարտվեց Բաքվի ագրեսիվ քաղաքականություն ու հնչեց միջազգային հանրության դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության հարգման եւ Լեռնային Ղարաբաղի խաղաղ, բանակցային եւ արդարացի լուծում գտնելու վերաբերյալ, շեշտում է Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Ջերբայ հրճակագրով նաեւ երկրորդ կետում ֆրանկոֆոնիան, ֆրանկոֆոնիա անդամ պետությունները իրենց համերաշխությունն են հայտնում Հայաստանին, այն անվտանգային մարտահրավերների համատեքստում, որոնց որ Հայաստանը առնչվում է։ Բանաձևում ամենակարևորը համերաշխություն է հայտնվում եւ աջակցություն հայտնում Հայաստանին, մասնավորապես այնտեղ տեղի գտել այն կետերը, որ պետք է խնդիրները լուծվեն խաղաղ եւ բանակցային ճանապարով։ Հունանյանն ընդգծում է, թե բանաձևը, թե հրճակագիրն անչափ կարևոր են եւ արտահայտում են միջազգային հանրության դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության հարգման վերաբերյալ։ Մերի Ներսիսյան, Դիանա Գասպարյան, Լուրեր։ Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան եւ Գերմանիան Իրանին մեղադրել են միջուկային համաձայնագրով ստանձնած պարտավորությունները խախտելու համար։ Ավելի վաղ իրանական պետական իսկագործակալությունը հայտնել էր, որ Թեհրանը սկսել է ուրանի մինչեւ 60% հարստացման գործընթացը։ Փարիզը, Բեռլինը եւ Լոնդոնը խոստացել են խորհրդակցություններ անցկացնել միջազգային գործընկերների հետ կապված իրանական միջուկային էսկալացիայի հարցի հետ։ Այս ժամի միջազգային նորությունները ներկայացնում է Դիանա Գասպարյանը։
Ierusalimi կենտրոնական ավտոկայանում պայթյուններ են որոտացել, հայտնում են տեղական լրատվամիջոցները։ Տուժել է շուրջ 20 մարդ, կա առնվազն 1 զոհ։ Նախնական տվյալով կանգառներից մեկում պայուսակ են թողել, որում էլ գտնվել է առաջին ռումբը։ ԶԼՄ-ները հաղորդում են նաև, որ մյուս ռումբը տեղադրված է եղել կանգառում կայանված սկուտերի վրա։ Պայթյունների պատճառների մասին տեղեկություններ չկան, ոստիկանությունը դիտարկում է միջադեպի մի քանի վարկած, այդ թվում ահաբեկչությունը։ Ակնկալվում է, որ Երուսաղեմի պայթյունների ֆոնին Իսրայելի վարչապետ Յայիր Լապիդը հանդիպում կանցկացնի անվտանգության բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Թուրքիայի հյուսիսարևմուտքում 6 մագնիտուտ ուժգնությամբ երկրաշարժի հետևանքով տուժել է շուրջ 50 մարդ։ Երկրաշարժը զգացվել է նաև Ստամբուլում և Անկարայում, տեղեկացրել են Հանրապետության առողջապահության նախարարությունից։ Թուրքական իշխանությունների տվյալով զոհերի մասին տեղեկություններ դեռևս չկան։ Սիրիական բանակը կրակ է բացել Բաբալ-Հավա սահմանամերձ գոտում Թուրքիայի աջակցությամբ գործող զինված կազմավորումների դիրքերի ուղղությամբ, հայտնում են լրատվամիջոցները։ Նշվում է, որ մի քանի հրթիռ ընկել է Թուրքիայի տարածքում։ Հարվածները հասցվել են ի պատասխան Հալեպի հյուսիսում Մենե ռազմական օդանավակայանի գնդակոծման և Քոբանիում տեղակայված սիրիացի զինվորականների վրա հարձակման։ Ավելի վաղ Սիրիայի դեմոկրատական ուժերի պաշտոնական ներկայացուցիչը տեղեկացրել էր, որ թուրքական հարվածների պատճառով զոհվել է Դաշինքի 37 մարդիկ, ինչպես նաև կառավարական զորքերի 15 զինվորական ծառայող։ Թուրքիայի պաշտպանության նախարարության տվյալով Սիրիայում և Իրաքում գործողության ընթացքում Թուրքիան խոցել է 471 թիրախ և վնասազերծել 254 զինյալի։ Սպիտակ տան ներկայացուցիչ Ջոն Քիրբին հայտարարել է, Միացյալ Նահանգների իշխանությունները մտավախություն ունեն, որ Թուրքիայի գործողությունը Սիրիայում կարող է բարդացնել իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման դեմ պայքարը։ Նա այնուհանդերձ շեշտել է, Թուրքիան իրավունք ունի պաշտպանելու սեփական ժողովրդին։ Իրանի զինված ուժերի հարվածներն Իրաքյան Քրդստանին կշարունակվեն, քանի դեռ Իսլամական Հանրապետության ազգային անվտանգությանը սպառնացող վտանգը չի չեզոքացվել, հայտարարել է Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հրամանատար Մոհամմադ Փակփուրը։ Նրա խոսքով այդ հարվածներն ուղված են հակաիրանական անջատողական խմբավորումներին։ Փակփուրը Իրաքյան Քրդստանի բնակիչներին խորհուրդ է տվել հեռանալ ահաբեկչական խմբավորումների բազաների հարակից տարածքներից։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը կոչ է արել դադարեցնել հարվածներն Իրաքյան Քրդստանի տարածքին և հարգել Իրաքի տարածքային ամբողջականությունը։ Ռուսական հարվածների պատճառով էլեկտրաէներգիայի հետ կապված խնդիրները հաղթահարելու համար Ուկրաինայում ստեղծվել է 4000 հատուկ կենտրոն, որտեղ քաղաքացիները կարող են տաքանալ, սնվել, հասանելիություն ստանալ համացանցին։ Ուկրաինայի վարչապետ Դենիշ Միհալի գնահատմամբ վերջին օթային հարվածների հետևանքով Ուկրաներգո ազգային էներգետիկ ընկերությունը շուրջ 1.9 միլիարդ դոլարի վնաս է կրել։ Նրա խոսքով կազմակերպության ցանցերի վերականգնման ուղղությամբ այժմ աշխատում է 1000-ից ավելի մասնագետ։ Մինչ այդ Ուկրաներգոն հայտարարել է, որ այսօր Ուկրաինայում պլանային հոսանքազրկում են ակնկալվում։ Դիանա Գասպարյան, Լուրեր։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը դիմել է ազգային ժողովի նախագահին Արցախի սահմանադրության փոփոխության նախագիծը վերադարձնելու նպատակով, այն հանելով շրջանառությունից։ Հարությունյանը նշել է, որ որոշման համար պատճառ են հանդիսացել սահմանադրական փոփոխության նախաձեռնության իրացման ընթացքում հնչած տարաբնույթ քաղաքական գնահատականները, ինչպես նաև նախագծի վերաբերյալ հանրության շրջանում առաջացած բացասական արձագանքները, ինչը կարող էր ներքին պարակտման ու լարվածության հերթական պատճառ դառնալ։ Արցախի նախագահը նախաձեռնելու է լրացուցիչ քաղաքական խորհրդակցություններ սահմանադրական փոփոխությունների հետագա ընթացքի շուրջ։ Պաշտպանության նախարարությունից տեղեկացնում են, որ նոյեմբերի 22-ին ժամը 22-ից 22:45-ը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Այսօր առավոտյան ժամը 10-ի դրությամբ իրավիճակն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Արցախի պաշտպանության բանակից էլ հերքում են Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները նոյեմբերի 22-ին ժամը 15:48-ից 18:20-ն ընկած ժամանակահատվածում կրակ են բացել Արցախի Հանրապետության Մարտակերտի և Շուշիի շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ 2001-ին Արագաս սրճարանում սպանված Պողոս Պողոսյանի գործը հսկող դատախազի որոշմամբ երկու դատաբժշկի նկատմամբ կայացվել են հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումներ և դրանք ուղարկվել են նախաքննություն իրականացնող քննիչին մեղադրյալներին ներկայացնելու համար։ Գլխավոր դատախազությունը ավելի վաղ տեղեկացրել էր Պողոս Պողոսյանին կյանքի զրկելու դեպքի արթիվ հարուցված քրեական գործով փորձագետների ակնհայտ կեղծ եզրակացություն տալու փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Որոշում է կայացվել պայմանագրային հիմունքով աշխատող երկու մեղադրյալի նկատմամբ պաշտոնավարման կասեցումը որպես խափանման միջոց ընտրելու մասին։ Դա ենթադրում է նրանց աշխատանքային գործունեության ժամանակավոր ընդհատում։
Կենտրոնական Ասիայի եւ Կովկասի երկրների շրջանում Հայաստանն այս տարի կարձանագրի ամենամեծ տնտեսական աճը, համախառն ներքին արդյունքը մինչև տարեվերջ կկազմի 14%։ Forbes-ը հրապարակել է Ռենեսանս կապիտալի փորձագետների վերլուծությունը, որում պլանավորված կրկնակի արդյունքը կապում են մեր երկիր ռուսական կապիտալի հոսքի հետ։ Ռուսաստանցիների վերջին շրջանի ներհոսքից տարբեր երկրներ, ամենաշատը Հայաստանն է շահել։ Այդ պետությունների տնտեսությանը նվիրված Ռենեսանս կապիտալ ներդրումային ընկերության զեկույցին Forbes ամսագրի ռուսական հանդեսն է անդրադարձել։ Ընկերության վերլուծաբանները Հայաստանի համախառն ներքին արդյունքի աճն այս տարի կանխատեսում են մինչև 14%, տարեսկզբի 5-ի փոխարեն։ Նշվում է, որ ռուսաստանցիների ներհոսքի արդյունքում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում դարձավ ամենաարագ զարգացող ճյուղերից մեկը։ Ըստ զեկույցի, չնայած ոլորտը Հայաստանի ՀՆԱ-ի կառուցվածքում մեջ չէ, սակայն պետությունը նպաստում է տեղեկատվական տեխնոլոգիաների բիզնեսի տեղայնացմանը։ Բացի այդ, ներհոսքն օգնել է Հայաստանի սպասարկման ոլորտին՝ հյուրանոց, ռեստորան, առևտուր։ Այստեղ մինչև 30% աճ է գրանցվել։ Մի բան ակնհայտ է, որ մենք չունենք, այսպես ասած, շարունակաբար աճող մարդկանց ներհոսք, եւ այդ հոսքը սպային կանգնել է, եւ այս տարվա արդյունքներով մենք ընդհանրապես զգում ենք կայացած ներհոսքի պայմանները։ Հաջորդ տարվա տնտեսական զարգացումները բնականաբար բազային էֆեկտով այս տարվա հետ պետք է արդեն համեմատենք, եւ եթե նոր ներոս չլինի, ապա ըստեղության նաեւ կկտրվի այդ աճը գեներացնող հիմնական ազդեցությունը։ Ռենեսանս կապիտալի փորձագետները կանխատեսել են, որ կենտրոնական Ասիայի եւ Կովկասի երկրների շրջանում Հայաստանն այս տարի կարձանագրի ամենամեծ տնտեսական աճը։ Մի քանի պատճառ է նշվում. երկիրն ունի շահայական աշխարհաքաղաքական դիրք, տնտեսությունը փոքր է, իսկ իշխանությունը ջանքեր է գործադրում, որ ժամանողները մնան։ Ըստ ընկերության մասնագետների, երկնիշ տնտեսական աճը ամեն դեպքում մեկ անգամյա երևույթ է, եւ հաջորդ տարի այն 5-7% սահմանում կլինի։ Աճը որպես այդպիսին մեկ անգամյա չեն կարող ասել, նախ մենք չգիտենք, թե պատերազմի ազդեցությունը որքան կտևեն, այսինքն հաջորդ տարի ինչ ընթացք ունենա եւ ռելոկանտների հոսքը ինչ կլինի կամ նույն տրանսպերտների հետ կապված։ Փաստացի նաեւ այդ աճը նպաստում է նրան, որպեսզի տնտեսությունը իր մեջ որոշակի ներուժ կուտակի եւ այդ ներուժը իներցիոն եղանակով ապահովի նաեւ հաջորդ տարի տնտեսական աճի դրական դինամիկա։ Զեկույցում նաև նշվում է հայկական դրամի ամրապնդման եւ Վրաստանի, Ադրբեջանի, Ուզբեկստանի, Ղազախստանի եւ Մոլդովայի համեմատ ցածր գնաճի մասին։ Այսպիսի հրապարակումներն ըստ փորձագետների դրական են մեր երկրի համար, որովհետև այդ դրական ազդեցությունների հիման վրա է ձևավորվում նաև երկրի շուրջ ներդրումային մթնոլորտը, եւ այդ ներդրումային մթնոլորտն էլ իր հերթին հնարավորաբերի կապիտալ հոսքերը։ Սա նաև դրական ազդակ է հանդիսանում պոտենցիալ ներդրողների շրջանում, որովհետև այդտեղ նաև եզրահանգումներ կա, որ Հայաստանը իրոք իր տարածքային բարենպաստ դիշքով նաև տեղում ոչ թանկ աշխատուժի եւ ազատ աշխատուժի արկայությամբ, այսինքն դերևս չգործարկված, նաև արտադրական հզորությունների այս պարագայում ունի ներուժ զարգանալու։ Կառույցի փորձագետներն ընդգծել են, Հայաստանի կառավարությունը ռուսաստանցիների ներհոսքից ստացված հավելյալ ֆինանսական արդյունքը խելամիտ է ծախսել, ուղղելով բյուջեի դեֆիցիտի եւ արտաքին պարտքի կրճատմանը։ Նիկոլայ Ավետիսյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։ Արմեդ համակարգը շարունակում է ընդլայնվել, թեթևացնելով քաղաքացիների հոգսերն ու խնայելով նրանց ժամանակը։ Այսուհետև մեր երկրում ծննդյան եւ մահվան դեպքերը առցանց կգրանցվեն։ Առողջապահական ոլորտի էլեկտրականացման գործընթացը մեր երկրում ակտիվ փուլում է, շուտով արդյունքները շոշափելի կլինեն։ Էլեկտրոնային առողջապահության համակարգում նոր գործիքներ են ներդրվում։ Արմեդում ծննդյան եւ մահվան դեպքերը առցանց կգրանցվեն։ 6 ամսից ավելի ծրագիրը պիլոտավորվել է ծննդատներում, դիահերձարաններում։ Արմեդ համակարգից հարցում ա գնում ԿԿԱԿ, այնտեղ պաշտոնապես գրանցվում ա ծննդը կամ մահը, եւ հետա գալիս վկայականը, որը որ տրամադրում են դիմողին։ Քաղաքացին էլ կարիք չի ունենում գնա ԶԱԳՍ, ԿԿԱԿ գործակալություն, որպեսզի ստանա դիմումը։ Հիմա բոլոր բուժհաստատություններում Արմեդ համակարգում վկայականների գրանցման վերաբերյալ դասընթացներ են իրականացվում։ Առաջիկայում գործընթացը միայն այս համակարգով է իրականացվելու։ Այս պահին զուգահեռ ծննդյան և մահվան վկայականներին վերապատրաստումներ են իրականացնում նաև էլեկտրոնային դեղատոմսերի մասով, և մոտ ամառվա սկզբից երևի 4-5 ամիս արդեն էլեկտրոնային ձևաչափով առաջնային օղակի բուժհաստատությունները գրանցում են դեղատոմսեր, թղթայինը արդյունքն վերանում է արդեն, եւ դեղերը դուրս են գրում էլեկտրոնային դեղատոմսերի հիման վրա։ Առաջին փուլով էլեկտրոնային դեղատոմսը տրամադրվում է դեղերի այն ցանկի դեպքում, որը պետությունը ձեռք է բերում կենտրոնացված գնման միջոցով։
Սա մի քիչ ավելի փոքր ծավալ է ներառում, տարբեր դեղատներ չեն գնում, տարբեր տեղեր իրենք կոնկրետ դեղատներից են ստանում, այս պրոցեսը արդեն ընթացքի մեջ է, և ինքը միանշանակ իրականացավ և կայացավ, և սա ամենաառաջին դժվար քայլն էր. Արդեն հաջորդը կլինի փուլերով մինչև վերջ հիվանդի միջոցներով ձեռք բերվողը. Էլեկտրոնային առողջապահության համակարգի բոլոր բաղադրիչները, էլեկտրոնային պատմագրերից մինչև հիվանդությունների ռեգիստրներ, արդեն ներդրման ավարտական փուլում են, տվյալների հավաքագրումը սկսված է։ Ունենանք բավականաչափ տվյալներ մուտքագրված, որը հնարավորություն կտա արդեն հաշվետվություններն էլ ստանալ միայն էլեկտրոնային հավաքագրված տվյալներով, ոչ թե թղթային տվյալներից հավաքելով, գումարելով, իրար ստանալով ինչ-որ վիճակագրություն։ Արմեթ համակարգում նույնականացում անցնելուց հետո քաղաքացին արդեն կարող է տեսնել, ինչ ծառայություն է ստացել, ինչ ախտորոշում։ Կարող է նաև հերթագրվել ինչպես իր, այնպես էլ իր երեխայի համար։ Նարեվ Ոսկանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Այժմ այսքանը, շարունակեք հետևել լուրերի թողարկումներին։ Կհանդիպենք։